Աշխատությունը, որն այսօր այսքան հետաքրքիր եւ բովանդակությամբ հարուստ լուծումներ է առաջարկում, հաստում է այն մասին, որ մանրակրկիտ ուսումնասիրություններ է կատարվել տարբեր մասնագետների կողմից։ Այս առումով կցանկանայի կարևորել նաեւ մասնագիտական խմբագիրներին Սոֆիա Օղանյանի կատարած աշխատանքը։ Սոֆիա Օղանյանը փիլիսոփայական գիտությունների թեկնածու է, դոցենտ։ Տիկին Օղանյան, քանի որ բոլորին հարցադրում եմ արել, եթե դեմ չեք, նաև ձեզ կուզենայի մեկ հարցադրում կատարել, քանի որ ձեր կարծիքը շատ հետաքրքիր է այս առումով, կխնդրեի մեր հյուրերին ներկայացնել, թե աշխատության մեջ որքանով է իրավունքը ներկայացված փիլիսոփայորեն, իսկ փիլիսոփայական միտքը իրավաբանորեն։ Շնորհակալ եմ։ Ներկաներ, փիլիսոփայության եւ իրավունքի գիտակներ ու ջատագովներ։ Եթե թույլ կտաք, ես իմ խոսքը երկու խոշոր մասի բաժանեմ։ Վերջում էլ մի հարցի կանդրադառնա, բայց այդ հարցը հիմա չեմ ասի, ինչի մասին է։ Ինչ վերաբերում է այդ երկու բաժիններին, առաջինը կուզենայի խոսել հենց հեղինակի մասին։ Դե քանի որ ես փիլիսոփայագետ չանվանեմ ինձ փիլիսոփա, այդ մի քիչ հավակնոտ կլիներ։ Ավել շուտ փիլիսոփայություն ուսումնասիրող, իսկ ինչպես հայտնի է, մարդը նաև իր փիլիսոփայությունն է եւ աշխատանքն էլ փիլիսոփայական է, իրավունքի փիլիսոփայությունը, հեղինակի անձին, նրա արժե համակարգին անդրադառնալը կարևոր է, կարծում եմ։ Առաջին հերթին, որտեղից եմ ճանաչում Ավետիք Հարությունյանին, 2016 թվականին ես շատ եմ սիրում մասնակցել գիտաժողովների, 2016 թվականին հայտարարությունների մեջ կարդացի, որ Ստեփանակերտում, Արցախում տեղի է ունենալու առաջին միջազգային երիտասարդական գիտաժողովը և բնականաբար որոշեցի մասնակցել։ Մասնակցեցի շատ բարձր մակարդակով կազմակերպված միջոցառման։ Արցախը իմ փոքր հայրենիքն է, այսինքն ես Երևանում եմ ապրում, Հայաստանի Հանրապետությունում եմ ապրում, բայց ծնունդով եւ շատ ավելի կարևոր աշխարհայացքով արցախցի եմ։ Այդ գիտաժողովի ընթացքում ես հասկացա, թե ինչ բացառիկ նվիրում ունի Ավետիք Հարությունյանը իր աշխատանքի հանդեպ։ Մի դրվագ եմ ուզում պատմել, երբ որ պետք է արդեն բոլոր միջոցառումները տեղի են ունեցել, մրցանակները, չգիտեմ, այդ վկայագրերը արդեն հանձնվել էին, գնում էինք տող մասնակցելու տողի գինու փառատոնին, որին ես չմասնակցեցի, ճանապարհին իջա մայրիկիս գյուղում, ու այնքան հետաքրքիր, Ավետիքը հարցեց, ինչքան ժամանակ է մնացել մինչև այնտեղ հասնելը, վարորդը ասեց, մոտավոր չեմ հիշում, ճանապարհի որ հատվածում ենք, ինչքան է մնացել, մեկ էլ Ավետիքն ասեց, դե լավ, ավտոբուսով ենք, դե լավ, ինձ կարթնացնեք, այսքան ժամանակ հետո, ու քնեց ավտոբուսի մեջ։ Եվ այստեղ ես հասկացա, որ այս մարդը քանի ամիս, երևի այդ նախապատրաստության ընթացքում, ինքը քանի ամիս չէր քնել։ Ու հենց այդ ժամանակ ոչ ոք չարթնացրեց, ինքը ուղղակի արթնացավ, հետաքրքիր է։ Դե դրանից հետո արդեն այդ գիտաժողովից հետո հաջորդեցին էլի մեր համագործակցության նոր բնագավառները, ես դարձա Արցախի երիտասարդ գիտնականների ու մասնագետների միավորման անդամ, հետո Արցախի էլեկտրոնային գրադարանը կազմվեց, հետո Գիտական Արցախ պարբերականը հիմնադրվեց, այս հպարտությամբ եմ ասում, նշում, որ իմ աշխատանքներից էլ այնտեղ կան ներկայացված, եւ այս գիրքը մեր համագործակցության նոր հարթակն է, որը բնականաբար չի սահմանափակվելու, չի վերջանալու, շարունակվելու է, շարունակական բնույթ է կրելու, այս պահին հեղինակը թող որոշի, բացի փակագծերը հետագա համագործակցության թե ոչ, բայց այս մարդը կարող էր այսպեսի աշխատանք գրել։ Ինչ վերաբերում է հենց բուն աշխատանքին եւ հարցին, որքանով է իրավունքը փիլիսոփայական, որքանով է փիլիսոփայությունը իրավական այս աշխատանքում, այդ բնականաբար մոտեցման հարց է, քանի որ փիլիսոփայությունը չունի սահմաններ, մի փոքր դժվար է ասել, որքանով եմ ես կիսում հեղինակի կարծիքը, այդ ոչ միշտ եմ կիսում կարծիքը, այդ կարծիքի հետ կապված բավական բանավեճի թեման շարունակելով,
Բավականաչափ քննարկել ենք, այդպես էլ վերջնական եզրակացության չենք հանգել, ասել եմ դեռ թող քո կարծիքը քեզ մնա, եթե դու դա ներկայացնում ես, անգամ հասկացությունների առումով ենք մենք, այո, Ավետիք Հարսինյանը մնաց արժեբանություն հասկացության հավատարիմ, ես արժեքաբանություն հասկացությանը, բայց Հարսինյանի բառն է, իր ռեկավը, հա, ինքը այդպես էլ հիմնավոր է, դե քանի որ դպրոցն անում ենք, քանի որ իրավաբանը, իրավագետը ես չեմ հավակնում վիճել այդ հարցերում, չեմ վիճել, ասել եմ, դե քո մոտեցման հարցն է, եղբայր, ուզում ես, ուրեմն թող մնա արժեքաբանություն, ես մնում եմ արժեքաբանությանը հավատարիմ, բայց արժեքաբանությունը տնտեսագիտական է, բարեբախտաբար ոչ, ես տնտեսագիտական բուհում եմ դասավանդում, բայց փիլիսոփայություն բարեբախտաբար ոչ, ինչ վերաբերում է աշխատանքին, աշխատանքը պահանջված է, աշխատանքը անհրաժեշտություն է, որքանով է փիլիսոփայական, այո, փիլիսոփայական է, և հենց սա է կարևորվում այս աշխատանքի մեջ, որովհետև ես անձամբ դա եմ կարևորում, որովհետև իրավունքը առանց փիլիսոփայության, ցանկացած բնագավառ մարդկային գործունեության, առանց փիլիսոփայաբար իմաստավորվելու, առանց արժեքային պրիզմայի միջով անցնելու ամենայն հավանականությամբ բավական վտանգավոր կլիներ, և հենց լավ է, որ այս արժեհամակարգի տեր մարդն է այս աշխատանքը գրել, որովհետև այդ գիտնականի նվիրումը նկատվել է ցանկացած տողում, ցանկացած բառի մեջ, որոշ մտահոգություններ այստեղ հնչեցին, և Սրբազանի դիտարկմանն էի ուզում անդրադառնալ, որովհետև այստեղ էր մեր հիմնական քննարկման թեման էր, ինչու հայերը ներկայացված չէ, այո, այդպես տողատակում ուղղակի մի ձևակերպում գտանք, որ այ մերոնք, մերոնց դեռ կանդրադառնանք, կամ այդ մեծ ծանրակշիռ ներդրում չեն ունեցել համաշխարհային իրավական մտքի մեջ, ուստի այս աշխատության նպատակներից դուրս է, բայց միևնույն է, ես երբևէ դա հիշեցնելու եմ հեղինակին, երբ որ այս երրորդ լրամշակված հրատարակությունը կլինի, և այնտեղ վստահեմ կլինի զանգվածների ճնշման տակը կլինի հայ իրավագետներին նվիրված համապատասխան բաժինը։ Գիրքը պահանջված է, ինչպես արդեն ասեցի, իր ընթերցողին կգտնի, ընթերցողն էլ գիրքը կգտնի, և այդ արժեքավոր երկխոսությունը կկայանա, շնորհավորում եմ, այսօր ծնունդ է, շնորհավորում եմ ծնունդը, մյուս տարի այսօրը մենք կնշենք մեկ ամյակը այս գիրքի, իսկ ինչ վերաբերում է փոքր հարցին, որ ինտրիգը պահեցի մինչև վերջ ասեցի, հետո կանդրադառնամ, մի շատ լավ արտահայտություն կա, որ ես շատ եմ սիրում, տեղը իրականում ոչ մի նշանակություն չունի, և նա, ով առաջին ջութակն է նվագում, ոչ միշտ է առաջին տեղը զբաղեցնում։ Ես այստեղ ուզում եմ անդրադառնալ, որ այս մարդը, այս անդրադառնալ մի շատ կարևոր մարդու այս մարդու կյանքում։ Այդ Ավետիք Հարսինյանի կինն է, որ եթե իմաստնաբար չհասկանար, որքան արժեքավոր է ստվերում մնալը, Ավետիք Հարությունյանը այսքան նվաճումների չէր, այսքան նվաճումներ չեր ունենա, այնպես որ Սիրանուշ ջան, ձեզ եմ շնորհավորում այս ամենի համար, որ այդ երեք տղամարդկանց կարողանում եք պահել և այս ամեն ինչին հասցնել։ Շատ շնորհակալ եմ և ևս մեկ անգամ շնորհավորում։ Շնորհակալ եմ Տիկին Օմանյան։